Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Արման Եղոյան։ Լսել եմ։ Որը լսել եմ։ Դավիթ Դանիելյան, լսել եմ։ Չէ, Նարեկ Բաբայան։ Ձեզ կարել է տուն ուղարկել, տան հասցել։ Նարեկ միասնական ուղարկել։ Քաղաքացիների նամակներ այնքան շատ են, պարոն Ղազարյան, որ տեղ չի անում, լցվել է։ Երևի։ Վլադիմիր Վարդանյան։ Ես էլ նախին հաշվում Ադրբեջանում է։ Ադրբեջանի քաղաքում։ Ալեն Սիմոնյան։ Չխորանաք։ Ամեն կնոն։ Ալեքսեյ Սանդիկով։ Հա, դա եմ ասում, կեսնի կարի տակ ենք։ Անդիմության է սկսել, էլի։ Խաղն է։ Մենք դեռ դասակարգում չենք կարող։ Հայաստան դաշինքը չենք կարող։ Սանդիկովը չէ։ Արուսյակ Ջուլհակյան։ Էս մեկ կամերաների հետևով։ Այստեղ արկղ կա, պարոն Ղազարյան։ Այո։ Մի քանի հատ Պարոն Մայլյան։ Հայկ Կոնջորյան, Քո երեխաները Հա, շնորհակալ եմ։ Լևոն Քոչարյան, Ինձ եք հանձնելու, ես քաղաքացիների քննության և նամակների բաժնի ղեկավարն եմ։ Հեշտ տարբերակ։ Ազգային ժողովի աշխատակիցները պատրաստ են ընդունել, որովհետև այդտեղ չի տեղավորվում էլ արտերի մեջ։ Բերենք միանգամից հանձնենք։ Կարող եք տալ մեր ընդունելության սրահ կամ այստեղ մեզ հանձնել։ Բերեք ստեղ։ Գա, Ոնց ասենք, սենց ավելի հարմար է, ոնց ասենք։ Մի մասը մենք արդեն արտերի մեջ ենք Բարի, բարի, հա։ Մյուս մասը միանգամից։ Խնդրում եմ միայն հաշվեք, հա, չլինի։ Ժորժ ջան, միայն կխնդրեմ մի փոքր էս կողմ գաք, ճանաչողական այցի մասնակիցներ ունենք 30։ 3 հատ։ Այստեղ 90, սա 92։ Մյուս պատգամավորներին է գցած արկերի մեջ։ Ես գոհ եմ, ժողովուրդ։ Շնորհակալություն շատ։ Այստեղ անվանական բոլոր պատգամավորները անունը գրած, այստեղ էլ իմ վերադարձի հասցեն։ Բարի, բարի։ Շնորհակալություն շատ։ Հետադարձ նամակով ձեզ է Հետադարձ հասցեն։ Ես անցնում եմ։ Ժորժ ջան, խնդրում եմ։